Հայ ձեր էտա Մատարիկայի, այսօր խաղում ենք NAMALSK Roleplay Thor սերվերում ու շատ շուտվանից էր, որ մենք չենք գողացել մեքենա, այսօր մեքենա գողանալու սերիա ու հուսով եմ ձեր դուրը կգա, անպայման լայքը դրեք, նոր նայեք ու ժողովուրդ ջան հայտարեմ խաղարկություն, մյուս սերիայում գրելու եմ կոդ ինֆո Մատարիկ հրամանը եւ առաջին 5 հոգուն տամ մարտա 1 ռուլետկա, անցած սերիայում նույն խաղարկություններ, նենց որ հենց հիմա գրում եմ ու անում եմ խաղարկության արդյունքները. Ատոմ Տորես, Կիա, Նիվա, Կիա ու Արմ Գեյմեր, բոլորդ կապնվեք իմ հետ մեկական ռուլետկա ստանալու համար եւ որպեսի դուք էլ մասնակցեք այս խաղարկությանը, ձեզ ուղակի պետքա գրել իմ Մատարիկ պրոմոկոդը այն ձևով, ինչպես տեսնում եք ձեր էկրաններին եւ ընդամենը հասնել 3-րդ լեվել, այդրանից հետո շատ հեշտ կարողանաք հայտնվել ցուցակում եւ մասնակցել խաղարկությանը, իսկ հիմա անցանք սերիային։ Ուրեմն ես արդեն եկել եմ Լյոխայի մոտ, եկ մտնենք ստատիստիկա, մնացել է 2 ուգոն ժողովուրդ ջան, ընդհանրապես 2 սերիա եւ ես արդեն կկարողանամ վերցնել բարձր դասի ուգոններ, ՎԱՍ 2107 տյուն, այսի շատ լավ, նա որ տյունա, որովհետեւ տյունի գոսը 300,000 է, ըստ այդը մենք կստանանք 300,000-ի 25%-ը, 75,000 ռուբլի ու նենցա մենք կարանք դաժե արխային էթանք վերցնենք նավոտկա, գողանալու համար էդ իհարկե շատ լավա, որ էժանանոս չի, ես անգամ վերցել եմ BMW M8-ը, հեսա գանյատենք անելու, իրանք իրականում շատ են սերվերում, ես տեսել եմ ու հիմնականում իրանք տյունին գարած են, ու ինչի թվում որ չկարանան գտնենք, պրոստը պետքա լավ մանգալ, իհարկե առաջի տեղը որ գնայինք էդի ավտոբազարնա, գնանք տեսնենք ավտոբազարում ինչ տարբերակներ կան, ընդհանրապես նաև կողքերը ուշադիր նայում ենք, մարդս մեկ է տեսար ճանապարհին բաց մեկը թողած լինի, շուտվանից գողություն չէին կարել, այս նոր ռուբրիկան էի նկարում, բոմժի ճանապարհը դեպի Բուկատի, կստացի եթե չեք տեսել անցած սերիան, հենց հիմա վերևի աջ մասում կհայտնվի, կարակ մտնեք նայեք, ու որոշեցի մի քիչ շեղվենք այդ թեմայից, այդ սերիաներից ու նկարեմ սովորական գողություն, բայց ասեմ ձեզ, ես կուզեմ այդ բոմժի ակաունտով նույնպես մտնեմ, ուրեմն ու աշխատեմ բանդայում, էլի գողություններ անեմ, որտեղ ոնց է չլինի փողաբերում, ստե ոնց տենում եմ չկա իմ ուզած 07-ից, ընդհանրապես ոչ մի 07 չկա, այդ պատճառով եկեք մի քիչ ուրիշ տեղ փնտրենք, նախ իհարկե պարկովկայում, որտեղ հնարավորություն կա, որ կլինի ստե, տակ ստե կան լիքը մեքենաներ, բայց չկա 07 տյունինգ առած, շատ լավ, շատ լավ, այդ դեպքում եկեք գնանք, օփ, այդ դեպքում եկեք շատ չձգենք անկապ, գնանք մի անգամից նավոտկայի հետևից, որտեվ միակ լավ միջոցն է դի մեքենան հաստատ գտնելու, էլի պրիորա անցավ, արդեն 3 հատ պրիորա ենք տեսել, ու թարսա, եթե պրիորան գներ, ես վստահ եմ մի հատիկ չենք տենալու պրոստը լրիվ, որովհետև թարսա, չգիտեք բախտը, եկեք հիմա էթանք ես ալեգի մոտ, 10,000-ով վերցնում եմ նավոտկա, ու ինքը տալիսա այս տրասին, օքեյ, հելանք, ոնց հասկացա ինքը ճանապարինա, ու լավ, եկեք հենց հիմա ես մեր յուժնի տրասով հելնենք, ինձ թվում է ճանապարհին ոնց է չլինի, կտենանք իրան, տակ էսով այսով, ճուգում եք էտի գողացված լինի, ասենք էտի չգիտեմ դրա գոսի ինչքան է, բայց ով որ գողացած լինի, պրոստը ահավոր պլյուս գնացած կլինի, մի ոպես, ստե ոնց որ հելնենք, չեն կարելու այս կոմով գնանք, հենց որ պետք է այս կոմով հելնենք, ու հուսամ բախտս կբերի, ճանապարհին կտենամ այդ մեքենան, որովհետև շարժման մեջ շատ դժվար է իրականում բռնել այդ ավտոն, հա, ասենց ասած, որովհետև չգիտես, ասենք, որ ուղղությամբ ինքը շարժվում։ Եթե գալիս էր դեպի յուժնի կողմ, պիտի արդեն տրասին լներ, իսկ եթե շարժվում էր դեպի Բատիրիվայի կողմ, ուրեմն դժվար ստեղ լինի, արդեն պետքա մտնենք այնտեղ մանգանք իրան։ Այստեղից արդեն կարամ թեքվեմ, բախտս ահավոր կբերի, եթե ինքը դե կանգնած լինի, բայց ինչի թվում ենց տես ճամփի մեջտեղը կանգնած լինի, ամեն դեպքում տեսնենք։ Ահա, հեսա ստեղա ցույց տալի, բայց ոնց հասկացա, դատար կա, հա, այս մասը։ Այո, ստե ոչ մի մեքենա չկա։ Այդ նշանակում է, որ ինքը այս ուղությամբ է շարժվել, ուրիշ տեղ է թալու էլ չկա, այն հետ ուղությամբ եթե շարժվեր, մենք տրասին իրան կտենայինք, խոսքի այսին չէ, այսի ինչ-որ բան է ստեղ ցույց տալի, մետկա, բայց դա վերևն է ցույց տալի, չէ, էսի չեղավ, հիմա այսպես տարածքը ամբողջությամբ նայելով, օրինակ հենց ես կվեստի տեղը կարողալ լինի այդ մեքենան, այստեղ մարդիկ են,
ստեղ ինչ-որ ոստիկանության պրիորայա, ստեն նիվայա չէ, չկպավ, լավ, ուրեմն ստեղից ուր կարար ինքը գնար, նեկեք մտածենք ինքը սենց հայեք է, դժվար վրար հետ է թարբատիրվը, որտև սենց ենակ է թարբատիրվը, այդ պատճառով թեքվում ենք ձախ, հա, ոնց հասկացա, մի քիչ ցած դետեկտիվություն անենք, դենանք էս դետեկտիվությամբ կկարողանան գտնենք այդ մեքենան թե ոչ, այդտեղ մոտակայքում մեքենա չկա, լավ, ասենք թե ենթադրենք ինքը ցած ուղիղ է գնացե, դաժե կարող է ինքը հելե գնացել ավտոբազար, նենց որ արժի մյատ էթալ այդ կոմ, լավ, մեր ճանապարհը շարունակենք, ստեղ Mercedes GL-ա, այսը չկպավ, դեղինի տակով արագանցանք ու տեսնենք ինչ կա ստեղ, խնդրում եմ էլի թոստը էլնի այդ ավտոն, հը? Գուշակեցի, չէ, չեմ գուշակես, թե չկա, լավ, հլը որ չեմ վերցնի էլի նավոտ կա, իկի մյատ էլի ամբողջ քարտեզով ֆրանկ, սենց հնարավոր տեղերը նայենք, որտեղ որ կարա լինի այդ մեքենան, մարդաշատ, նայ կարա լիքը վազկա, բայց հենց 07 չկա, ու կստացի նաև մի հատ պրոբլեմ, եթե գտնենք 07, սովորական 07-ը չի լինի, հենց տյունինգ պտի լինի, այսքան ընդ հանգերից, այդ էլ է մի քիչ պրոբլեմ, լավ, եկեք այդ դեպքում եթանք Մուխինսկ, հնարավորա Մուխինսկում լինի, օպաս, ես ինչ եմ տեսնում, ես ինչ եմ տեսնում ստեժող, ճամփին 07, բայց ես վստահ չեմ, որ էսի տյունինգա, կարող է սրա հետևից ընգնենք, պարզվի տյունինգ չի, բայց իմ հաշվարկով, եթե էսի են նավոտկա վերսիա 07-նա, շատ հնարավորա, որ ինքը հենց տեղ ա եկել, ժամանակի սենց հաշվարկով, լավ, եկեք մի քիչ առաջ ընգնենք, ստե մեկա տրասը ուղիղ ա, ինքը ոնց է չլինի ուղիղ ա գալու, արա արագ ա գալու մի տեսակ, ինձ թվում ա կարող ա լինի 07 տյունինգով, լավ, եկեք ստե մի տեղ գանք կանգնենք, որ այս անգամ ուզում վաբշե պալի չլնենք, որ ինչ-որ մեկի հետևից ենք ընգնում, խոսքի գանք այս պարկինգում կանգնենք, համա եկեք մյա ձեռի հետ մտնենք արագի մեջ, տենանք ստե կա այդ ավտոյից թե չէ, արագ-արագ նայում ենք, չէ, չկա, օքեյ, ստե կանգնում ենք, մեր համար մինչև ինքը գա ու մեր դեմով անցնի, էսա գալիս է անցնում ա, ու էթում ա այն կոմ, օքեյ, ֆռում ա, բայց չի տրակում ոնց որ, չէ, չտրակեց, շատ լավ ա, լավ, հեռու բռնենք, այդան կարող որ տենանք ստե որ մասն ա, ֆռում, Մուխինսկ թե դեպի Յուժնի, չէ, թեքվեց Մուխինսկ, օքեյ, օքեյ, հետևից այդանք տեսնենք ուր ա էթում, ստեղ կանգնել ա, ինչ-որ մարդու հետ ա խոսում, հետաքրքիր ա, նստեց կող է այդ մարդը, երևի ասեց բան, ինձի տեղ տար, էն է համաձայնվեց, ոնց որ էթում ա ավտովագզալ, արա եթե ստե կայնի ինչ բոմբ կլնի ջոգում եք, մենակ թե խնդրում եմ, էսի գողանան պարզվի տյունինգ 07, այլ ոչ թե սովորական, սյո, իջավ ավտոյից, ես էլ հետ է իջավ, եկեք հլնայինք ինչա, տենած բացա թե չէ, արա փագ աղբեր, բայց որ ուզենք կարանք թրցնենք, գիտեք կարանք ID-ով ջոգենք խոսքի, 404 ID-ն ա, արա բայց խեն ինձ թվում, որ էսի սովորական ա, որտև վրեն ոչ մի տյունինգ չկա ասենք արած, սյո, բացեց, նստում եմ, հը, ժող, նստում եմ ու կարևորը իմ ուզած ավտոնը լինի, չէ արա, տյունինգ չի, անկապ տեղը, չէ ապե, մի խփի, սյո, ես գնում եմ, արա ջոգում եք ժող, ինչ շանս էր, եթե ըլներ տյունինգ 07, սյո, տարած էի, այն որ խոդում էիք, շեի, ջոգի, չէ, լավ, եկեք հիմա, նյատ ուրիշը մանգանք, չստացվես, չստացվեց, էլի ենք փնտրում այդ մեքենան, սիրտս նենց ուժեղա խփում, ժորջան, այս պահերին, այդտենց միշտ, լավ, եկեք հլը ստեղ նայենք, ինչ կա չկա, ստեղ էլ դատարկություն, արա լավ, այդ մարդը, որ նավոտկա էր գցե վրեն, ուր կորավ, ասենք, ուր անհետացավ, ես չգիտեմ, առաջարկում եմ, հիմա դուս գանք Մուխինսկից, միաց հենց Յուժնիով մեծ կռուգանենք, են Յուժնի վերջերով, ու էթանք նավոտկի տեղը, ու ինձ թվում ա ճանապարհին կտենանք, եթե չտենանք, այդ վաղ նոր կմտնենք նավոտկա վերցնելու, կստացի արդեն իմացա, որ սովորական 07-ի ID-ն 404-ն ա, այսինքն, եթե տեսնենք էլի 404 ID-ով 07, այդ կնշանակի, որ էտի պետք չի գողանալ, գոնե էտի իմացանք էլի լավա, դե ինչ արդեն Յուժնիում եմ, ուստե հելը ոչ մի բան չեմ տեսե, 07-ի նման, սենց ասած, ընդեղ մի քիչ պտտվեցի, եկեք մի հատ գնանք ավտո սալոնում պտտվենք, ես ինչ ավտո էր մի վարկյան, այսին այնք չէ, արա իսի շկան վազ, ես 010-012-20, շկան տեսա սրանցից դուրջ եմ ասում, արդեն նարվերս գնաց, հայ, ուրդեն էթում եմ էթի ա, բայց ընձ 07 չկա, լավ, մի հատ ես տենայինք ինչ կա, կարող է տյունինգ 07-ը էկելա տյունինգ անելու, չէ, ես է չկպավ, մարի չարժվենք նավոտկայի տեղը, որոտև մեքենան բավականին թանգա ու չեմ ապսոսում, փողը ծախսեմ նավոտկեքի վրա, բավականին լավ թրիչքից հետո, ոնց որ տեսակ հասանք ուրեմն նավոտկայի վայրը, ու հուսով եմ այս անգամ նավոտկեն
նենց տեղ կտա, որ կկարանանք շուտ հասնենք ու արագի մեջ մեզնով անենք այդ մեքենան, դավայ, սխմում ենք ու արա չկա այս սերվերում այս մոդելից այս պահին, օնլայնը բավականին բարձր է, բայց այդ տիպի ավտո չկա։ Դե ինչ բավականին երկար ժամանակ անց ես նորից մտա սերվեր, հոփ էի անար ու ես հուսով եմ այս անգամ իմ բախտը կբերի ու ես կգտնեմ այդ մեքենան։ Եկեք էլի մի հատ յուժնիով պտտվեմ, որտեղ անցած անգամ այդքան լավ չպտտվեցի։ Եկեք մի անգամից ռազվարոտ անենք ու գնանք օրինակ նաև ոստիկանության դեմը, ինչու ոչ, կարող է այդտեղ լինի այդ մեքենան։ Ստեղ կա BMW, մի հատ էլ BMW, մի հատ էլ նույն BMW-ից, 3 հատ նույն BMW-ից ու ես ասենք վստահ եմ, եթե ինձ BMW տված լներ, մի հատիկ չէի կարողանալու գտնեին, որ արա ոնց է էլի սենց ջորդ, ոնց է սաղ թարս, լավ, այս մասը նայեցինք ու եկեք նաև գնանք էլի STO-յում նայենք, որովհետև ու իրանք տյունինգի ավտոներ են ու ոնց է չլնի, STO-յում կարելի է փնտրել այդ մեքենայից։ Դե ինչ, հասանք տեղ, եկեք մինչև STO-ն նայել եմ, ատես պարկովքի մոտերը նայենք, արա ստե հլը, հլը ստե ժողովուրդ, էս ինչ եմ գթե, արա բաց լինի կարևորը, նատուրի բաց է, դավայ, արա ջարդած է, մի րոպե, կանիստրա ռեմ կոմպլեկտ, ֆու, հելանք, արա ջա, հորս արե, ոնց, արա ոնց ես ավտոն ստե գթա, արա պրոստը բախտ էր, էն է վրեն նիտրով, հեսա գաստված էթանք հասնենք մի անգամից, տեղ, արա դզեց, աղբեր, պրոստը բոմբա, ալեկի կարպասը նայենք, արա հա չենք կարող Լուչենյանները տենանք ոնց հասկացա, որովհետև ինքը մեր մեքենան չի, վրեն տյունինգ կա, այս վիխլապնոյ տրուբայտ ու սպոյլեր ու նիտրո, շմ տյունինգ են արեզ 07-ը, հիմա եկեք արագի մեջ գաստանք դեպի ավտոն հանձնելու տեղ, արա չեմ հավատում, որ սենս գթա այս ավտոն, իմ ջոգելով այս ավտոն չէին տարե, որտև ինքը ջարդած էր, երևի, որտև բաց ավտոները հաստատ տենստեղ չէր մնա, սյո, եկեք տեսնենք, դավայ, այո, վերջապես մի պատված չի լնում, բայց եղավ ու հենց հիմա եկեք ես մի անգամից գնամ լյոխայի մոտ, տպլինեմ, որ ժամանակ չծախսենք, ես է մեր լյոխան, վերցնում ենք մեր փողերը 75,000, ուրեմն մի հատ եմ ընդամենը նավոտկա վերցրել, մաքուր 65,000 եկամուտ ունեցանք, վատ չի, վատ չի, կստացի այստեղ ունենք սունդուկ, եկեք բացենք տեսնենք ինչ հա տալիս, ու տալիսա լեգենդարնի սունդուկ, արա այսի չգիտեմ, պրոստը շատ բախտ էր, եկեք եսի բացեմ, չեմ ծախում, զուտ բացեմ, տեսնեմ ինչ կստանանք սրանից, կարող է եսիմ ռուլետկա ստանանք, բան, ու 2 հատ լեգենդարնի սունդուկ, հորը սարև, այս երկուսը որ ծախեմ, այսի մի կես միլիոնից ավելա գալի, բայց եկեք մի հատ է բացենք, ոնց որ բախտավոր եմ այսօր, ու մասկա, օքեյ, լավ եկեք այս մեկն է բացեմ, հուսով եմ էշություն չի տա, դավայ, մի հատ կայֆոտ, բան երկուսն է մասկա, արա այս ժողովուրդ, ովշեմ եթե ձեզ ընգնում է ինչ-որ սունդուկ, մի անգամից եթում եք ծախում եք, որտև այսենց ֆեյլեր է լալնում, կորոնավիրուսն է մասկա, ես ձեն ինչն եմ ասել, լավ դե ինչ-որ է ժորջան, բայց ուզում եմ ձեզ մի հատ հետարքիր բան ցույց տամ, տեպ ենք լինում պադզիմելիա, ուրեմն նայեք, ստը սենց հետաքրքիր բան կա, զատիկի կապակցության պադզիմելիա, ու սաստավի գրուպի նիմենյը 4 չիլավեք, ոչմ 4 հատ մարդ պետք է հավաքես, պարթի հրամանով գաստե, ասացս էն է, որ կուզեք ես ուրեմն սենց բան նկարեմ ձեր համար, գանք ես պադզիմելյան, տենանք ներսը ինչ է կատարվում, բայց իհարկե այդ ամենը կնկարեմ այն դեպքում, եթե դուք ցանկանաք, դե ինչ շատ շնորհակալություն ձեզ, որ նայեցիք այսօրվա սերիան, անպայման բաժանորդագրվեք ալիքին ու սեղմեք զանգակը, բոլորին հաջողություն։